Երկիզանկար չությունը միակ ոլորտներից արվեստում կամ քաղաքականության մեջ, որ լինում է քաղաքական երկիզանկարիչ իմ բարակայում, որը սովորելով չէ եւ որոշելով չէ, դա ինձ նայակալի, ուսենք հետաքրություններն են եւ գաղաբարված բան չասեմ, բայց ոնց որ ուսենք ինչ որ հատուկ բան գա քո մեջ, որ դու չգիտես դա որտեղից է գալի եւ այդ ուղությամբ քեզ տանում է։ Դա հետաքրություն ընդհանուր թեմաների եւ քաղաքական եւ մի քիչ էլ եթե նկարչության դաղանդ ունես, այդ դա տանում է այդ ուղությամբ։ Օրինակ եթե ես շատ ավելի գիտակից տարիքում հասկանայի Սիրիայում ապրելու ժամանակ, բադանի տարիքում, որ նաև կա քաղաքակիտություն, երևի գնայի միջազգային հարաբերություններ կսովորեի, կամ քաղաքականության, ասենք ինչ-որ դենց դիվանագիտական ինչ-որ բաների կգնայի, որտեղ սիրում եմ լորերին, պատմությունը հետևել, վերլուծումներ անել, որտեղ երկիզանկարիչը ինքը վերլուծող է։ Այսինքն դա մի խոսքով ընդրովիչի, օրինակ կան մարդիկ, նկարիչներ, հրճակավոր, որ նկարել չգիտան կարիկատուր երկիզանկար նկատում քաղաքական, բայց որտեղ միկը շատ ուժեղ է, շատ ամենաբարձունակ պրիմիտիվ կծերով շատ գեղեցիկ մտքեր են արտահայտում։ Նրա համար դա միակ դրոպանն է, որ դրոպ չունի աշխարհում։ Ունեմ մի ընկեր, անունը հիմա չտամ, որ հալևում ենք միասին էինք հայատում խաղում, փոքր տարիքում եւ այլն, եւ որ ես ավելի շատ խորացա երկիզանկարչությանն, մի հիշում եմ, որ ինքը մի քիչ հումորով, մի քիչ այդ դարիկային բաներով ծեր էր առնում, որ առանց կարիկատուրա ինչա որ ես այդ կանեմ, ու ինքը լավ քեղանկարիչ է, անշուշտ հիմա նաեւ ճանաչած քեղանկարիչներ մեկն է։ Դարիներ հետո, երբ որ նորից հանդիպեցինք Հայաստանում, ասաց փորձեր է կատարել եւ չկարողացել անել, ու հասկացել է, որ երկիզանկարչությունը յուրահատուկ մի դպրոց է եւ ոչ է, որը սովորելով չի լինի, ինչքան էլ որ փորձես, հա մեկ երկու մի բան հետաքրքիր բան կստացվի, մանավանդ գրտում եմ քաղաքական այդ վերլուծական երկիզանկարչությունը ոչ։ Ժամանակին, երբ որ նույն եգիպտական արվեստից է սկսած, գրոտեսկային արվեստի միջոցով, որը այսօր մենք կոչում ենք կարիկատյուրի, կարիկատյուրա կամ երկիզանկարչություն կամ զաղրանկարը, որը ես երբեք չեմ ընդունում, դա որտեղ դա մի մասնիկն է ամեն ինչից, եղել է միջոց քաղաքական եւ հասարակական սոցիալական մի կարդահայտվել, եւ ժամանակի ընթացքին թերևս մամուլը չեղած եւ քրությունը թերթերը չեղած, պատկերներով էին արտահայտում մտքերը քաղաքական, դնամ դրուցիկներով էին քաղաքական հեղաշրջումներ անում, հեղափոխություններ անում, նույն Օսմանյան գարշտյան ժամանակ, Աբդուլհամիդի ժամանակ, ասենք դրուցիկների միջոցով կարիկատուրներ իրան քիթն էին նկարում, միայն իր քիթը նկարում են եւ դարաձում են, եւ ինքը փողոքում էր, հետաբնդում էր նկարողներին, որտեվ այդ մի քիթը շատ իմաստներ ուներ, որտեվ իրան շատ էին կննատատում այդ ամենջով։ Դերևս լուսանկարչությունը չեղած ժամանակ, կամերաները չեղած ժամանակ, նաեւ փորագրությունը եւ լիթոգրաֆիան եւ գրքի in illustration այս պարակային, որը ավելի շատ Domien Ֆրանսիայի ամենամեծ նկարիչներից, որը ասենք կարիկատյուրներ էր սկսել արնել եւ Անգլիայում եւ Իսպանիայում, մի միջոց էր հասարակության ցայնը փողոքը ներկայացնելու, որտեղ նկարիչները վերջո ճիշտ է, որ կային թակավորական նկարիչներ, բայց նաեւ կային նկարիչներ, որոնք գոյան, որ ասենք նկարում էին ցավը ժողովրդի հասարակության եւ այդ միջոցով էին արտահայտում։ Խնդիրը այն է, որ
մեր առօրյա կյանքում սոցիալական, քաղաքական եւ առհասարակ խնդիրները ներկայացնենք։ Չեն խոսում մենք ընկերական շարժերի մասին, հիմա կամ կարիկատյուրի պորտրետների մասին, որոնք հաճելի են, գրոտեսկային արվեստը եւ այլն, բայց եթե զուտ խոսում ենք քաղաքական մամուլի հետ կապված այդ բանին, մեր դա մեր բարտականությունն է, որը անկախ ամեն ինչից մենք մամուլի հետ ինչ որ մի միջոցի հետ աշխատում ենք կամ ոչ, դա ամենօրի արմով ենք դեսնում ենք, էսկիզներ անում ենք ու պահում ենք, թեկուզ եթե չենք հրատարակում, որովհետև դա մեր նոթերն են առօրյա։ Ես այդպես նկարելու ժամանակ ասենք չեմ մտածում ինչ որ հատուկ ինչ որ բան, ուղղակի ոնց որ լուսանկարիչն է, ես էլ դա տեսնում եմ, պատկերում եմ, բայց մի քիչ գրոտեսկային եւ ծայրահեղ, որովհետեւ այդպես եմ մտածում, ես չեմ մտածում այլ կերպ, այսինքն ես հատուկ այդպես չեմ անում, դրա համար այդպես եմ նկարում եւ շատ հաճախ ասում են, որ եւ դա ճիշտ է, շատ հաճախ մի երկիզանկարը, մի կարիկատյուրան քաղաքական ամբողջ մի հոդվածի տեղը արժի, եւ դժբախտաբար մեր մամուլում այսօր արցանց եւ նույնիսկ արդեն դբակիրը կրետը չկա, բայց արցանցել երկիզանկարչություն քաղաքական չեք տեսնի։ Երկիզանկարչությունը խառնում են շատ հաճախ ծաղրանքի հետ եւ հեքնանքի հետ եւ ցերարնոցի հետ, եւ գրոտեսկային արվեստը նաեւ խառնում են հենց ծաղալու արիտ ստեղծելու հետ եւ քրեհկության հետ։ Այս ինչ որ հիմա հաշվեցի, պիտի չլինի նկարիչի մոտ երկիզանկար, քաղաքական մանավանդ երկիզանկար, այսինքն փարոյական բոլոր նորմերը պետք է պահպանի, որովհետև այն ինչպես ազատությունն է, այդպես չէ, եթե ուրիշի ազատությունը դու ազատության սահմանները անցում ես եւ կողքրտում ես, նաեւ քո ազատությունն ես կորցնում։ Երկիզանկարությունը դա է, փարոյական նորմերը պիտի պահպանես, անձնական կյանքը պիտի չմտնես, պիտի չի կրեհկացնես ինքդ քեզ, եւ քո նկարազի մեջ պետք է լինի փիլիսոփայություն, խորուրդ, իրաձայրահեղական այդ քձերով, գրոտեսկային մոտեցումով պիտի ունենա այդ կեցվածքը, եւ այն արվեստագետը կամ երկիզանկարիչը, որ հիմնում է իր կոմպոզիցիան, իր երկիզանկարը թեման զուտ ձիծաղացնելու եւ աժմիական թեմայա սարքում, դա մնում է աժմիական, այսինքն 10 տարի հետո չի հիշվում։ Ինչ է երկիզանկարչությունը ձեզ համար։ Իմ էությունը կարճ մտածելակերպն է, փիլիսոփայությունը, կյանքի էությունը։ Այսինքն նույնիսկ ես եթե նայեք պատի մի շարունգույնը քիչ հետո ասենք նայեք, տեսնեք, որ ես շատ ռեալիստիկ չնաներկներ եմ անում, բայց նաև յուղաներկով աշխատանքներն ունեմ, որ դերևս չեմ ցուսադրել, որոնց մեջ փոխանցագության մեջ անպայման այդ երկիծա նկարչության սև մութ հումորը կա, այսինքն պահպանում եմ դա։